ես մի բան ավելացնեմ, ուղղակի մի փաստական հանգամանք, որը էլի, այսպես գիտեք, շատ այսպես ինչպես ասում են, կամած կողարկվում է։ Ուրեմն, եթե ռազմական վիճակ էր, չգիտեմ, մեր սերեներ ինչ որ, չգիտեմ, ինչ էին անում այդ պաշտպանության նախարարությունում, դուք գիտեք ամսի 28-ին որտեղ է եղել Միքայել Հարությունյան, տեղ եկեք։ Գիտեք, պաշտոնական այցով եղել է Հրաստանում։ Ամբողջ ամսի 28-ին, հետո ամսի 29-ին, ես վերջերս հատուկ հաղորդագրությունը բացել, նայել եմ։ Եվ միայն 1-ի երեկոյան վերադարձել է, այսինքն դուք կարծում եք, որ ռազմական դրություններ, պաշտպանության նախարարներ պատվիրակությունով գնացել էր Հրաստան և հայ համայնքի հետ էր հանդիպում։ Որ կրակոցները, դուք ուզում եք մենք հիմա, մենք կոչ ենք անում դա հետաքննել, այսինքն մենք կոչ ենք անում ոչ թե հետաքննել, մի րոպե ներողություն, ես վերջացնեմ, ոչ միայն, ես հիմա ես էլ ասեմ, հասարակության լայն զանգվածները կոչ են անում հետաքննել ոչ թե սահմանադրական կարգի մտածածին տապալումը, այլ կոչ են անում, ուրեմն հետաքննել 10 զոհերի մահվան հանգամանքները։ Դե հիմա իշխանությունները փոխվել են, ճիշտ է, հիմա նոր ՀԿՑ-ն, խնդրեմ, թող պարզաբանի 10 զոհերը, ինչպես են տեղի ունեցել, այդ 10 զոհերի հարազատներին, փարատեն գոնե ճշմարտության, որտև այլ բանով նրանց փարատել ցավոք սրտի արդեն չի լինի, թող փարատեն դրանով, բայց դրա փոխարեն հիմա մենք փորձում ենք հասկանալ, թե իբր ով է տապալել սահմանադրական կարգը։